Պարոն Դանիելյան, այսօր կապիտուլյացիոն փաստաթղթի ստորագրման 3-րդ տարին է եւ անգամ իշխանությունները չայցելեցին Եռաբլուր, ընդամենը 1 տողով Նիկոլ Փաշինյանը հիշեց այսօրը, հարգեց հիշատակը զոհերի եւ 1 րոպե լրությամբ հարգեց, այսքանով սահմանափակվեց, հա, ձեր մեկնաբանությունը։ Դե, ինչպես գիտեք, իրենք արդեն նաեւ սեպտեմբերի 27-ին որևիցե մեկը չայցելեց Եռաբլուր եւ սա ոչ 27-ին, ոչ դրանից առաջ արդեն տևական ժամանակ է, իրենք իրենց միսիան համարում են ավարտված, այն ժամանակ պետք էր գալը այստեղ ծնկի իջնելը, իբր ցույց տալը, որ հարգում են իրենց կողմից այս հրեշավոր իրադարձության պատճառը ու մեղավորությունը, որ իրենք ունենք, իբր հարգում են այս զոհերի հիշատակը, բայց իրենք հիմա զբաղված են ուրիշ գործով, իրենք հիմա զբաղված են նախատոնական արարողություններով։ Մենք տեսնում ենք, ինչպես են զարդարում փողոցները, ինչպես են նախապատրաստվում տոներին, իրենք փորձում են արդեն մոռացության մատնել են ամեն ինչ, ինչ որ կատարվել է մեր ժողովրդի, մեր ազգի հետ, Արցախի հետ, եւ պատրաստվեն մեծ տոնախմբությունների, սա իրենց ծրագիրը, սա իրենց մարտավարությունը, սրանք դրա համար են կազմակերպում այդ ամեն ինչը, ակտիվ իմիջալոց, ակտիվ շատ մեծ գումարներ ծախսելով, շատ մեծ պատրաստում են աննախադեպ խրախճանքի, աննախադեպ տոնակատարության, մեր ինֆորմացիայով շատ մեծ աշխատանքներ են տանում այդ ուղղությամբ, փորձելով մարդկանց նորից էլի հերթական անգամ այն վիշտը, այն սուքը, այն ողբերգությունը, որ մենք այդ ամեն ինչ ապրեցինք, փորձելով այդ ամեն ինչը կոծկել, քողարկել, մարդկանց նորից էլի գցել շփոթության, թուրիմացության մեջ, եւ սա նաեւ ուրիշ բանի համար էլ է արվում, որպեսի մարդիկ այն սպասվող վտանգներ, այն արհավիքները, որ կա մեր պետության, մեր ժողովրդի առաջ, փորձեն դրանով իսկ ցույց տալ, որ որևիցե մի վտանգ մեր պետությանը չկա, կարող եք հանգիստ լինել, վայելել, ուրախանալ, միջոցառումներ կազմակերպել, կգան սնոպդոգներ, կգան ուրիշելի թմրամոլություն քարոզող ռեպերներ եւ տարբեր տիպի խրախճանքի վարպետներ կգան եւ կփորձեն բթացնել ժողովրդին այն ցավը, այն պրոբլեմները, այն խնդիրները, որ կա, մարդկանց որոշակի ժամանակով այդ ցավը թոթապել։ Պարոն Դանիելյան, տեսեք, դուք էլ նշեցիք, որ նախկինում խոսում էին, գալիս խոնարհվում էին, հիմա անգամ 1 տողով անդրադառնալով ի՞նչ է ուզում անել Նիկոլ Փաշինյանը, գուցե մոռացության տալ, որ հերոսներ են ունեցել, պայքար են ու պայքարի էջուն ենք մենք, ի վերջո փակել են, հա, բոլոր էջերը, հիմա էլ փորձում են մոռացության տալ։ Դե իրենք ասեցին, չէ, իրենք ասեցին, որ նույն ինչ էր կատարվում Արցախի հետ, ասեցին այդ, որ իրենց հարց տվեցին, ասեցին ինչի համար եք ասել Շուշի, Հադրուտ դեոկուպացիա, անջատում հանուն փրկության, Արցախի կարգավիճակ եւ այլը, իրենք ասին այն ժամանակ պետք էր նախընտրական թողոբոյի ժամանակ պետք էր, որ մենք ասենք այդ ամեն ինչը, հիմա մեզ պետք չի, իրենք խոստովանեցին, որ երբ պետք է իրենք կարող են կեղծել, ստել ամենասուրբ թեմաներից, ամենաառանցքային թեմաներից, մեր ազգի համար ամենակարևոր զգայուն թեմաների շուրջ կարող են իրենք անգամ այդ թեմայի շուրջ, անգամ Եռաբլուրի թեմայի շուրջ իրենք կարող են այդ ամեն ինչը անել, դա իրենց մարտավարությունն է, իրենց ռազմավարությունն է, իրենց ծրագրի մի մասն է կազմում, այսինքն որ ժամանակ իրենց պետք է այդ թեմաները օգտագործեն, որ ժամանակ իրենց պետք չի, արդեն իսկ համար են թեման ավարտված, եւ ժողովրդին ասեն ինչ եղել, եղել է,
de այդ զոհերը հանուն ոչնչի էին եւ այս հեղափոխությունը ավելի կարեւոր է քան բոլոր պատերազմները, զոհերը, երրաբլուրը, ժողովուրդ, մոռացեք այդ ամեն ինչը, թուլացեք, հաճույք ստացեք, վայելեք, խրախճանքները ապրեք, ուրախության տոներ նշեք, միչև կգա հաջորդ արհավիրքը։ Իրենք եթե փոքր ինչ լինեին պետականամետ, մի քիչ փոքրինչ հայրենասիրության նշուլ լինել իրենց մոտ, ոչ թե նման թեմաներով կզբավեին, թե պետ ես դրա հույսը չունեմ էլ ամենևին իրենցից, իրենք այսօր կզբավեին պետականաշինության գործով, սահմանները ամրապնդելու գործով, տեսեք, ամեն օր նոր պահանջներ է ներկայացնում Ադրբեջանը։ Չի անցնում օրը, երբ Ադրբեջանը նոր ավելի պահանջներ է ներկայացնում, այսինքն առավելապաշտական պահանջներ է ներկայացնում, նորանույն գյուղեր, հետո գյուղերը կվերջացնի նոր քաղաքներ, նոր բնակավայրեր, նոր մարզեր իր տիրապետության տակ գցելու համար։ Եվ ինչ է ասում Ալիև, Ալիև ասում է, դե ինչ որ կարանք կկորզենք իրենցից, ինչ էլ որ չկարենանք արդեն այդ ճանապարհով կորզել, մեքենաներով կմտնենք Հայաստան, այսինքն մենք արդեն իսկ իրենց երկրորդ ծրագրին կանցնեն, արդեն տնտեսական ծրագրեր, մեքենաներով կգան, կգան ստեղ բնակվելու, կգան ստեղ առևտուր անելու, կգան ստեղ ուրախանալու մնացած այն մարդկանց հետ, որոնք որ պատրաստ են այս ողբերգությունից հետո ուրախության առիթներ նշել, տոնակատարություն անել, միգուցե նաև այդ մարդիկ սպասում են, որ ադրբեջանցիները գան իրենց հետ այդ տոնակատարությունները նշել։ Իրենք պարզ ասում են, ադրբեջանցիները պարզ ասում են, ասում են, մենք գալու ենք Հայաստան, մենք պայմանավորվել ենք, մենք պիտի գանք, մենք ինչ ենք անում։ Դանիելյան, դուք փակված համարում եք Արցախի էջը, վերջնական փակված համարում եք Արցախը։ Քանի սրանք կան, քանի կան այն իշխանությունները, որոնք որ պատրաստ են կատարել բոլոր այն պահանջները, ինչ որ թուրք ադրբեջանական տանդեմը այս իշխանություններին ներկայացնում է, իհարկե իրենց լինելու պարագայում հնարավոր չէ որևէ մի ակնկալիք ունենալ, բայց նորմալ իշխանությունների դեպքում այն մարդկանց, որոնց համար որ հայրենիքը նշանակություն ունի, Արցախը նշանակություն ունի, իհարկե փակված համարել, մեր նման մարդիկ չեն կարող այդ համարել փակված, դա մեր կյանքի նպատակն է, դա մեր ապրելու գոյության նպատակն է, և հնարավոր չէ պատկերացնել Հայաստանը առանց Արցախի։ Այսօր տեսնում ենք, չէ, ինչ է կատարվում, այսօր մենք մեր պատմության ամենաողբերգական օրերն ենք ապրում, և Ադրբեջանի զորքերը, ադրբեջանական զորքերը Ստեփանակերտի կենտրոնում պարադ են անում, շքերթ են անում, և սա մի, չգիտեմ, հսկայական ցավ է, ողբերգություն է բոլոր այն մարդկանց համար, որոնք որ մտածում են, մտահոգ են այս ամեն ինչի շուրջ, ինչ որ կատարվում է մեր բոլորիս հետ, և գալով նաև Եռաբլուր, այս տղերքի աչքերին էլ չեն կարողանում նայենք, այս մարդիկ իրենց ընտանիքները տվել են ամենաթանկ ինչ որ իրենք ունեին, բայց այսօր մենք տեսնում ենք ինչ է կատարվում, և ցավով եմ նորից էլի պետք է կրկնվեմ, այս ամեն ինչը դեռ վերջը չի երևում, և ավելի նոր, ավելի սարսափելի ու ավելի ճակատագրական օրեր են մեզ սպասում, եթե չսթափվենք, եթե չհասկանանք, որ այն ամեն ինչը, ինչ որ կատարվեց Արցախի հետ, այդ ամեն ինչը արդեն իսկ թուրք ադրբեջանական տանդեմը տեղափոխում է, փորձում է տեղափոխել Հայաստանի Հանրապետության շուրջ։ Այսինքն իրենց նպատակը ոչ միայն Ստեփանակերտում ռազմական շքերթ անցկացնել, իրենց նպատակը Հայաստանի Հանրապետության հրապարակում ռազմական շքերթ անցկացնել, իրենք դրան են գնում, բայց այս իշխանությունները, որ կան, ես շատ խիստ կասկածում եմ, որ իրենք իզորու են, կանխել են վտանգները, ինչ որ ծառացած է մեր պետության, մեր ժողովրդի առաջ։